Հիմա հանդիսավարը ներկայացնում է Հայազգի երաժշտին։ 15-ամյա Նարեկ Քազազյանը ներկայացնում է Հայաստանը։ Չնայած իր պատանի տարիքին, Նարեկը արդեն հասցրել է ելույթներ ունենալ աշխարհի ամենատարբեր բեմերում, գրավելով հազարավոր սրտեր։ Նարեկը նվագում է Կանոն, գործիք, որ հիմնականում նվագում են կանայք։ Հայաստանում Կանոնի նոր դպրոցի հիմնադիր է համարվում կոմպոզիտոր ու փայլուն կանոնահար Խաչատուր Ավետիսյանը, ում Կանոնի համար գրված կոնցերտը այսօր կկատարի Նարեկը։ Նարեկ Քազազյան, Հայաստան, քեզ տեսնենք, Նարեկ։
Narek Kazazian, Hayastan. Gibt es, Narek? Narek Vanadzorice, Shat Vahmankutsunitz, Inknus, Selene Vagel Kanon. Որը մոր երաշտական գործիքն էր։ Այնուհետև սովորել է Վանաձորի երաշտական դպրոցում Անահիտ Հովսեփյանի դասարանում, հետագայում Հասմիկ Լեյլոյանի մոտ։ Հասմիկ Լեյլոյանի հետ միասին նրանք մասնակցել են կառավարական մի շարք համերգների։ Դիպենդիում, այսինքն թոշակ նշանակել։ Հերթաթոշակ առաջի տեղ հաղթողի համար։ Այս մարդիկ իհարկե հիմա դահիճներ են 7 ֆինալիստների համար, մինչև նրանք արդյունքները իմանան։ Շատ եմ ապրել այս բայերը։ Երևի թե բոլոր մրցույթների ամենածանր գերլարված պահերն են։ Նարեկ Քազազյան, երրորդ մրցանակ։ Շնորհավոր։ Շնորհավոր։ Առաջին մասնակցությունը Եվրատեսիլում և երրորդ մրցանակ։ Կեցես, Նարեկ, հրաշալի է։ Շնորհավորում եմ բոլորիս։ Էմանուելն էլ, որ առաջինը լինի, արդեն մենք հայերով պրոբլեմ չունենք։ Der zweite Preis. Der zweite Preis geht an Emanuel. Երկրորդ մրցանակ Էմանուել Ճկնավորյան։ Կեցեք, հայեր։ Բրավո։ Էլի լավ է։ Երեք մրցանակային տեղերից երկուսը արդեն մերն են։ Հետ դեպքում թող առաջինը ֆլեյտիստը հաղթի։ Այո, երևի թե։ Էյվին Հոլստակ Ռինգշտակ, Նորվեգիա։ Բոլորովին երաշտական առումով բոլորովին արդար որոշում չի։ Բոլորովին, այո, բոլորովին ընդհանրապես մոռացել էինք նրա մասին, կարծես թե։ Չի, ես հիշում էի, որպես ոչ այնքան հետաքրքիր ելույթ։ Ինչևէ, շնորհավորանքներ առաջին մրցանակակրին։ Ուրեմն Նորվեգիան վաղուց մրցանակ չէր տարել։ Siemens Preis zu Elin Holzmark Ringstad. Aha. Danke sehr. Ինչպես հասկացաք, քաղաքապետարանի կրթաթոշակը, հա? Պիտի ստանա առաջին մրցանակակիրը։ Siemens, Austria, Siemens. Austria, Siemens. Եվ ահա, օրվա հերոսները։ Տեսակ երագույնը։ Նարեկ Քազազյան, Էմանուել Ճկնավորյան և Էյվին Հոլցմարկ Ռինգշտադ։ Vielleicht kommt Ihnen ja im Traum die ein oder andere Melodie, die Sie heute gehört haben, noch unter. Ich wünsche Ihnen das auf jeden Fall. Asmat zes bari gisher yev husank vor ais melodianere vor leselek yerasum ktesnek. Have a good night and see you soon in Vienna. Danke sehr. Մեկ անգամ եւս շնորհավորում ենք բոլորիս այս գեղեցիկ հաղթանակի համար։ Կեցեն մեր հայ շնորհալի պատանիները։ Կեցես Նարեկ, կեցեք Էմանուել։ Այո, ես կարծում եմ, որ մենք միանշանակ հաղթել ենք։ Այո, այո։ Միանշանակ եւ հիանալի է։ Ես շատ գոհ եմ։ Շնորհակալություն մշակույթի նախարարությանը Նարեկին աջակցելու համար եւ իհարկե հանրային հերոստատեսությանը, Եվրատեսիլը ցուցադրելու, Եվրատեսիլը ներկայացնելու համար։ Եվ այսքանը, հարգելի բարեկամներ, ողջ երեկո ձեզ հետ էին Հայաստանի Պետական Ֆիլհարմոնիկ նվագախմբի գեղարվեստական ղեկավար եւ գլխավոր դիրիժոր մայեստրո Էդուարդ Թոփչյանը եւ Սպենզիարյանի անվան ազգային օպերայի թատրոնի մեներգչուհի Աննա Մնացականյանը։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։